Варія газек асагора терці асенчаласан шоврасра вечера чаджах кохосви евге керви арабмдян хаястани меч пнаго исм исламатсрас айрум масин хаджаган батмаган хоевра пнаго хайзан квазин инкнучан пацайдума кампендердука чигернар чумдару кер тркаган ишанучунера воронк айт тарацкин хайчан бабенаган хо лалум масин вгайо хеткере верацнелу какаган чумваре I think Nichan Pazahidum Gagadavi, Hasara Guchan Mamech, Urhai Gochvila, Varga Pegum Maganagavi. Megmelo Vice Poloren, Islamatas Hairu Yerevita, Panagana Park Chiganache Dakar Krell, Haitadin Gatman, Nahantahan Trid Yero, Voreve Hayam Hak. Islamatas Hairu Yerevita, Badmagan Hanker Van Nelmut of Tazarari, Akiagan Asman, Ajmeagan Chunanito, Isora Merzuratsarit Snednin. Երևանի Վեդագան համալսարանի պատմության բաժանմունքի վարիչ, պատմության գիտություններու դոկտոր պրոֆեսոր Էդիկ Մինասյան, բարի եկաք։ Ինչպես նաև Երևանի Վեդագան համալսարանի հայագիտական հետազոտություններու հիմնադիր փոխտնօրեն, պատմության գիտություններու տեղնացու պրոֆեսոր Մեհեր Օվանեսյան, բարի եկաք։ Նախքան մեր նյութին անցնելը, ասեմ, որ ես առիթ ունեցա զրուցելու Երևանեն թրկակետ Ռուբեն Մելքոնյանի հետ, որ այս նյութով ունի երկու մենակրություն, որոնց մեն մեկը լույս տեսած է Թուրքիո մեջ։ Բարոն Մելքոնյան իսլամացված հայերու այս հարցին մասին գսե, որ կոչուն ունի երկու բաճարներ, արարեգական և անհատական բաճարներ։ Անգնշը, որ հայոցի ասպանության անհերկելիությունը աբացուցված է մագի ուղթի հինգերորդ գետով, ուր գպաստվի պրնի գրոնապողության, որպես սե ասպանություն հանկամանքը։ Ինչպես նաև բարոն Մելքոնյան գնշը, որ Տալյատի հրամանները կամ Էնվերի Տալյատի նամակագրությունները, որոնք կվգայեն պրնի գրոնապողության ներառյալ սե ասպանության մասին։ Խոսելով անհատական սուբյեկտիվ բաժաներում մասին, թրկագետ Մելքոնյան գսե, որ իրողությունը այն է, որ թեման քաղաքականացված է։ Թուրքիան գործի այս հարցի դիտարկումը քաղաքականացնել և այդ դիտարկումով ցույց տալ, որ հայերը գամովին ընդունած են իսլամությունը, ոչ մեկ բռնի իսլամացված չէ եղած։ Այս տեսակետը կերշով եղած է վերջերս Պոլսո մեջ կայացած իսլամացած հայերու մասին ժողովին ընթացքին։ Պրոֆեսոր Մելքոնյան գնշե, որ այս տեզի ամենեն մեծ բաշխանները մեկը այդ սիասպանքման ժղթման աշխուժ մասնագից գխրայրճակ հալաջողլուն է։ Թրկագետ Մելքոնյան նաև հարց կուտա, որ ինչու հանգարդ այս պահուս սիասպանքության դարիներում գրանապողության հարցը մեջ տեղ եղավ։ Պրոֆեսոր Մինասյան, եթե գուզեք, ձեզնով սկսինք, վերջերս հաջախ խոսվեցավ, հաջախ կրվեցավ իսլամացած հայերուն մասին, սակայն ագատայ մագան մագարտակի վրա է, ինչպիսի աշխատանքներ դարվին այս ուղղությամբ։ Ուրեմն նախ ես նշեմ, որ այդ հարցի հետ կապված բավական որ ակադեմիական շրջանակներում, հատկապես Հայաստանի Հանրապետությունում թուրքագետները ակտիվորեն քննարկել են և միաժամանակ դրան նվիրված առանձին աշխատություններ գրել։ Ես կարազնացնեի այստեղ, քիչ առաջ արդեն հնչած, պարոն Ռուբեն Մելքոնյանի անունը, որը այս հարցի հետ կապված գրել է երկու մենագրություն, 20-ից ավել հոդված, ընդ որում այդ հոդվածներից մեկը տպագրվել է Թուրքիայում։ Կարելի է նշել, որ այդ հարցի բարձրացման հետ կապված շատ կարևոր մեկնություններ են տարվում այս աշխատության մեջ, հիմնավորումներ տրվում, որոնցից կարևորը ես կհամարեի երկու կարևորագույն խնդիր։ Նա փորձում է իր աշխատությունների մեջ հիմնավորել շատ կարևորագույն նշանակություն ունեցող գաղափարներ, որ Թուրքիան, Օսմանյան Թուրքիան, որը որդեգրեց սելջուկների այսպես քաղաքականությունը, շարունակաբար այդ քաղաքականությունը կիրառություն գտավ, ընդ որում այդ մի և շատ կարևոր քաղաքականությունից մեկը մանկահավաքությունն էր, որ իրականացվում էր Թուրքիայի կողմից երեխաներին բռնի իսլամացման քաղաքականությունը, նրանց կտրելով նրանց ծնողներից ըստ էության պատրաստում, նախապատրաստում էին և օգտագործում իրենց ծնողների դեմ,
երկրորդ մեծ տարածում էր գտել Դևի Շիրմե այս աննով նո կոնկրետ մանկահավաքության այս գործընթացը եւ երկրորդ շատ կարեւորագույն խնդիր որ հետագայում արդեն կիրառվեց Օսմանյան Թուրքիայի կողմից բռնի իսլամացման քաղաքացիությունը այս քաղաքացիությունը հիմնականում նա հիմնավորում է բազմաթիվ փաստերով որ կիրառվում էր հատկապես ցեղասպանության ժամանակահատվածում եւ բռնի տեղահանման քաղաքացիություն կիրառելով եւ այդ քաղաքացիության արդյունքում որոշակի արդեն ձեռբերումներով Թուրքիայի համար կարևոր ընդ որում իսլամացած հայության որոշակի քանակներ են նշվում հաշվումներով տարբեր իհարկե բնակավարներին ոչ միայն քրդացած հայության թվականակ թուրքացած հայության այդ թվում նաև նշվում է նաև համշենի հայության մասին որոնք ըստ էության որոշակի իհարկե տարբերակված մոտեցումներ այստեղ նա տեսնում բայց այնուամենայնիվ իհարկե բռնի իսլամացման արդյունքում նույնպես բավականին թվականակ են կազմում ես եւ մյուս կարևոր աշխատությունը որ այսօր կա դա Լուսնե Սահակյանի աշխատություններն են հոդվածները որոնք վերաբերում են նորից հենց իսլամացած հայության խնդիրներին նա ինքը դիտարկումներ է արել համշենահայության շրջանում դրա նվիրված առանձին ֆիլմ է հանել ընդ որում պետք է նշել լավագույն ֆիլմ աշխատություն աշխատանք որի արդյունքները իհարկե մենք նաև դիտարկել ենք Երևանի Պետական Համալսարանում լայն հասարակական շրջաններում նաև մեր ուսանողության մեջ կարելի ասել այստեղ պատկերված է ուղղակի իսլամացած հայության մի յուրահատուկ կարելի ասել հոց զանգված որը այսօր պապանում իր սովորույթները կենցաղը եւ նաեւ նո ասեմ որ իր ինքնությունը կարծես ինչ որտեղ պապանում է նաեւ երբ զրուցում ես նրա հետ զգում ես որ այս հայության մեծ հատված այդ ինքնությունը դիտարկում է եւ փորձում իբրև հայի ներկայանալ եւ վերհիշել նաեւ իր պատմական անցյալը ես ինքս էլ պետք ասեմ իմ դիտարկումներում մենք պրոֆեսոր Մելքոյանի հետ միասին մի քանի անգամ եղել ենք ընդ որում այդ զրուցել ենք իսլամացված հայերի հետ այդ թվում նաեւ համշենում ենք եղել խոպայում այստեղ ես պետք է ընդգծեմ որ մոտ 8 միլիոնանոց 8-ից ավելի միլիոնանոց քաղաքում բնակ ջան մեծ մասը համշենահայությունն է գրեթե մեծ մասը եւ մեր զրույցների ընթացքում ի՞նչ ներ հետարքիր որ նրանք ընդունում են իրենց ինքնությունը որ հայ են եւ խոսում են բարբարային ես մեր կարելի ասել ախիլքալակի ջավախքի բարբարով մոտավորապես եւ բարերը արդարությունները ամբողջությամբ հասկանում ես հայկական արդարություններով եւ խոսակցության ընթացքում նրանք նշեցին որ Սոխումի իրենց հայրենակիցների հետ նո Սոչի Սոխումի նրանք կապեր ունեն եւ նույնիսկ ամուսնացում են աղջիկների կապեր ունեն խնամիական եւ այլն որ հաճախ են գնում գալիս կապերը պահպանելով դրա վերաբերյալ լավագույն աշխատանքներ եւ հոդվածներ է գրել նաեւ Հայկաս Ալվեցյանը ես պետք է նշեմ որը զբաղվել է համշենահայության խնդիրներով նույնիսկ մի քանի տարի առաջ տեղի ունեցավ նո արդեն համշենահայերին նվիրված հատուկ գիտական կոնֆերանս ընդ որում այդ կոնֆերանսը Ռուսաստանում կազմակերպվեց եւ բարձր մագարտակով անցավ լայն քննարկումներով ստրա վերաբերյալ հատուկ աշխատությունների ընդհանուր թղթածրար հրապարակվեց եւ աշխատություններ առանձին նվիրված այս հիմնախնդիրներին նո ես կցանկանայի նշել շատ կարևոր հանգամանք որ այսօր իսլամացած հայության հետ երբ խոսում ես զգում ես որ հատկապես բռնի իսլամացման քաղաքացիության արդյունքում շատերը գրելով այդ ազդեցությունը թուրքական սերնդե սերունդ կարծես նո սովորույթները աշխանաբար մոռացվում է կամ առանցին տեղերում կենցաղային որոշակի
Բայբլի հատվածներ չի պահպանվում, վտանգավորը դա է։ Իսկ այն հատվածը, որ պահպանել է այդ սովորույթները, կենցաղը եւ այլն, դա ինքնագիտակցության նաեւ վերհանելու իր պատմական հիշողությունը վերհանելու հնարավորություն է ստեղծում, որից էլ վախենում են նաեւ այսօրվա Թուրքիան։ Անհրաժեշտ է նշել, որ թուրքերը, Թուրքիան ընդհանրապես ինչու այս հարցերի հետ կապված, հատկապես ես զարգացնում եմ պարոն Մելքոնյանի իսկապես տեսակետները այս հարցի հետ կապված, ինչու հատկապես այս օրերին Թուրքիան այլ ավելի ակտիվորեն ժխտում է իսլամացած հայության փաստը և փորձում պնդել, որ այս հայությունը ուղղակի խաղաղ պայմաններում է իսլամացել, ոչ թե բռնի պայմաններում, լավ իմանալով, որ 1948 թվականի դեկտեմբերի հայկնի ցեղասպանության վերաբերյալ կոնվենցիայի 5-րդ կետում իսկապես հատուկ նշվում է, որ բռնի ուրեմն իսլամացումը համարվում է ցեղասպանության հիմնական կետերից մեկը։ Հենց այս հանգամանքների վրա շեշտադրում անելով, նա աշխատում է հեռու մնալ և փորձել ցույց տալ, որ իսլամացման գործընթացը սկսվել է վաղուց և կատարվել է կամովին, հայության կողմից կամովին։ Իմիջայլուց թուրք պատմաբաններից պետք ասել, նաև կան առանձին պատմաբաններ, որոնք նույնպես իհարկե բռնի իսլամացման այս հանգամանքը շեշտել են, ընդամենը 1-2 հոգի, որոնք ենթարկվել են Թուրքիայում քաղաքական հալածանքների։ Ես պետք է նշեմ, որ աշանաբար իհարկե հատկապես հրաց Տիհրան դիմքի սպանությունից հետո այս հարցը նորից Թուրքիայի արտաքին քաղաքականության մեջ, ընդհանրապես արձարծվեց և ավելի ակտիվորեն Թուրքիան ներգրավեց շխտողական քաղաքականության փաստին, որը դարձրեց իր արտաքին քաղաքականության հիմնակետը, և այդ շեշտադրման հիմնական հարցերից մեկն է հենց իսլամացած հայության խնդիրներ, որը փորձում է ամեն կերպ ժխտել բռնի իսլամացումը։ Այնինչ հայտնի է, որ դեռևս Աբդուլ Համիդի ժամանակներից սկսած 1894-95 թվականների կոտորածների մասսական ցեղասպանությունների ժամանակահատվածում, որին զոհ գնաց 300,000-ից ավելի հայություն, կազմակերպվեց բռնի իսլամացման գործընթացը, և արդեն նշվեց նախորդ, որ Թուրքիան այդ քաղաքականությունը որտեգրել էր դեռ վաղուց, սակայն հետագա ժամանակահատվածում դա այլ ավելի ընդհանուր ձևերով ամրագրվեց Թուրքիայի քաղաքականության մեջ։ Այստեղ ես կցանգանայ շեշտադրում անել հատկապես այն հանգամանքի վրա, որ այսօրվա Թուրքիան շարունակում է այս քաղաքականությունը ամեն կերպ, և նաև իսլամացած հայերի հետ միասին հայկական լավագույն արժեքներ, որոնք դավանում են կամ այդ մշակույթի քաղաքականության շարունակողն են նաև իսլամացած հայությունը, նրանք փորձում են դրանք ներկայացնել իբրև թուրքական։ Այ օրինակ 2005-6 թվականներին Լոնդոնում կազմակերպված այդ ցուցահանդեսում հայկական մշակույթի արժեքները ներկայացվեց թուրքական անվանումով, և իսլամացած հայությունը ներկայացվում էր իբրև բնական է Թուրքիայի քաղաքացի, իբրև թուրք ծագումով, առանց հաշվի առնելու նրանց իրոք ազգային պատկանելությունը։ Ես անձամբ հանդիպել եմ քրդացած հայերի մի քանին, որում վերջերս այցելությունից Սիսից գալուց խումբ հենց քաղաքում հանդիպեցինք մի տիգնոջ, որի պապը Գիրագոս անունով հայ էր, և նա իր ինքնությունը փորձեց զգալ, և մեզ տեսնելով նախ արտասվեց, վերհիշեց իր պապերին, հրավիրեց և նույնիսկ հյուրասիրություն կազմակերպեց, և այլն նման քրդացած հայեր, որոնք ինքնությունը նաև զգում են, այսօր կարելի ասել հանդիպումների ընթացքում հայերի հետ նրանք վերհիշում են պատմական անցյալը, այն ամենայնիվ կան, և
դա հիմնականում արվել է, ես նորից եմ շեշտում, այս հանգամանքը բռնի քաղաքականության արդյունքում, այլ կերպ ասած ուղղակի պարտադրանքի պայմաններում։ Մարդիկ փրկվելու համար սովից, կոտորածից կամ մասական ոչնչացումից ստիպված ընդունել են իսլամադավանությունը, իսլամական դավանանքը իրենց անձը փրկելու կամ կյանքը փրկելու նպատակով։ Ահա թուրքական կողմը իմանալով եւ պնդելով կոնկրետ իմանալով այս փաստի մասին փորձում է սա ժխտել եւ իսկապես Մելքոնյանի այն թեզը, որ այսօր էլ Թուրքիայում գիտական կոնֆերանսներում շարունակաբար պնդում են այդ հանգամանքը, որ բռնի այսպես իսլամացում կամ տեղահանում չի եղել հայության նկատմամբ, փաստում այս կարևոր հանգամանքի մասին։ Շնորհակալություն։ Պարոն Հովհաննեսյան, այս ծրագրային նկատմամբ թուրքական ռազմավարության մասին ինչ կնարկեք։ Շնորհակալություն հարցի համար։ Նախ նշեմ, որ իսլամացած հայերի խնդիրը առհասարակ մեզանում, ինչպես պարոն Մինասյանը նշեց եւ մեր գործընկեր Ռուբեն Մելքոնյանը, բավականին լուրջ խնդիր է եւ այն հիմնական կռվաններից մեկն է նաեւ, որ ուղղակիորեն ապացուցում են հայոց ցեղասպանության եղելության փաստը, մի փաստ, որը այսօր ըստ էության առկա է, իրականության մեջ գոյություն ունի եւ այդ իրականությունը ապրող իսլամադավան հայերն են, որոնք բռնի կրոնափոխվել են ժամանակին թուրքական իշխանությունների կողմից։ Սա արդեն իսկ եզրակացնում է, որ ինչպես մեր մշակութային հուշարձանների պարագայում Թուրքիան փորձում է ամեն ինչ ջնջել, նույնը նա անկասկածորեն պետք է քողարկի, թաքցնի, որովհետև ըստ իս դժվար թե հիմա հանդգնի նորից երկրորդ անգամ կոտորած կազմակերպել, եւ ինչպես արդեն նշվեց բանախոսի կողմից, թաքցնելու հիմնական խնդիրը փորձել վերաշարադրել, վերաձևել, ձևափոխել կրոնադավան տարբերակը, իսլամադավան տարբերակը, նշելով, որ մենք ուղղակիորեն հայերս ընդունել ենք այս խնդիրը, եւ այդ իսկ պատճառով այն թղթածրարները, որոնք պետք է պատրաստվեն եւ ամենայն հավանականությամբ ներկայացնեն այն հիմնական թեզերը, կետերը հայոց ցեղասպանության վերաբերյալ, անպայմանորեն պետք է տեղ ունենան նաեւ այս գաղափարները, այս խնդիրները, եւ որ ամենակարևորն է, մենք կետ առ կետ պետք է ՄԱԿ-ի կոնվենցիայի, համապատասխան կոնվենցիայի շրջանակներում փորձենք փաստերով ցույց տալ, ինչ ասել է հայոց ցեղասպանություն, որովհետեւ նորից եմ շեշտում, այն պարզ պատճառները, որ մենք տեսնում ենք, այսօր խոսում ենք ցեղասպանության փաստի մասին, եւ այն պարզ եղելությունը, որ առկա է, ուղղակի ապացուցում են ցեղասպանության իրողություն լինելու հանգամանքը։ Տեսեք, շատ դեպքերում Թուրքիան փորձում է նշել, տեսակետներ բերել, որ եղել է պատերազմ, հա, առաջին համաշխարհային պատերազմը, որ այդ շրջանակներում հայերը ուղղակիորեն, եթե նույնիսկ զոհվել են ելնելով երկրի ներքին խառնածին իրավիճակից, քրդերի հետ բախումներից, սովից, հիվանդություններից եւ այլ եւ այլն, բայց պահի տակ հարց է առաջանում, ինչու հանկարծ մասսայական սկսեցին զոհվել հենց հայերը, ոչ թուրքերը, որ նույն ձևի պետք է զոհվեին ըստ էության, հա, կամ այլ ազգությունների դեր ներկայացուցիչները, եւ ինչու հանկարծ այդ հայերը, որոնք սկսած Ստամբուլից մինչև արևմտյան Հայաստանի արևելյան սահմանները սկսեցին զոհվել, ինչ է Ստամբուլում տեղեր ունենում ռմբակոծություն, մարդիկ սպանվում էին հազարներով կամ սովից, հա, ինչպես էր պատահում, որ առաջի հայացքից թվում է
հանգիստ առանց խորը պատերազմական իրավիճակի թուրքական շրջաններից հայեր էին հայտնվում Դերեզորի անապատում եւ այլ եւ այլ, այսինքն հարցեր, որոնք ըստ էության թուրքական կողմը չի կարող ուղղակիորեն պատասխանել եւ պետք է փորձի խնդիրը այլ այս կամ այն տարբերակներով քողարկել, ցույց տալ, որ տեսեք նման բան չկա։ Նշեմ շատ կարևոր հանգամանք, որ երկար ժամանակ խնդիրը բարձրացվեց նույնիսկ պատմության հետազոտությունների հարթակ բարձրացնելու առումով, փորձելով դուրս բերել իրավաբանության, միջազգային իրավունքի նորմերի դաշտից, դուրս բերել առհասարակ ընդհանուր հասարակական քննարկումների դաշտից, եւ տպավորություն էր նույնիսկ շատերի մոտ, որ ահա ինչ որտեղ կարող են թուրքերը որոշ փաստեր պատմական բերել։ Պարզ պրիմիտիվ օրինակ է, հստակ հասկանալի է եւ բոլորը գիտեն, որ կոնկրետ տարածքում, կոնկրետ ժամանակահատվածում ապրել են կոնկրետ թվով հայեր։ Ուղղակի հարց համար առաջին, ուր են հիմա այդ հայերը։ Եվ ինչպես հանկարծ ժամանակի ընթացքում աշխարհով մեկ ձևավորվեց հայկական սփյուռքը։ Այսինքն դրանք չէին կարող այդ մարդիկ ուղղակի մեկ անգամ հարթում ինչ-որ մի տեղից հայտնվեին։ Երկրորդ խնդիրը, որ մենք տեսնում ենք, ինչպես ստացվեց, որ հայաբնակ երկար տարեր շարունակ հայաբնակ հայկական տարածքներում, արևմտյան Հայաստանի, թե ներկայիս Թուրքիայի արևմտյան հատվածներում, մայրաքաղաքի շրջակայքում եւ դեպի Ստամբուլ, հանկարծ մենք տեսնում ենք հայկական բնակավայրերի տարածքում ապրող քրդերի, թուրքերի եւ, որ ամենակարևորն է, բռնի կրոնափոխված հայերի, որոնք երկար ժամանակ ծպտյալ տարբերակով փորձում էին թաքցնել իրենց իրական պատկերը։ Գաղտնիք չէ նույն այսօր Թուրքիայում, որ արդեն գրեթե վիրավորական մակարդակի է հասել առանձին թուրք պաշտոնյաների կամ գործիչների, որոնք փորձում են բարձրաձայնել հայոց ցեղասպանության մասին, նրանց անվանել, որ քո արմատներում հայի արյուն կա։ Արդեն իսկ թուրքերը դրանով ցույց են տալիս, որ դա նշանակում է, որ դու հասարակությունից դուրս մարդ ես։ Հապա այս պարագայում մենք ինչպես կարող ենք խոսել, որ այդ հայերը մասսայական պետք է համարձակություն ունենան խոսել, որ իրենք հայ են, բայց իսլամ են ընդունել պարտադրված։ Սա հենց ինքնին ապացուցում է, որ թուրքական իշխանությունները իրենց այս ներքին քողարկված վախի սարսափի մթնոլորտով հասկացնում են, որ ոչ թե բռնի իսլամ ընդունած, այլ իսլամադավան մարդիկ են շրջակայքում։ Իսկ խնդիրը նորից եմ կրկնում, քաղաքական հարթության մեջ տանելով այս ամենը նրանք փորձելու են հասնել, նույնիսկ եթե մենք մտցնում ենք թղթածրարի մեջ, ընդհանուր հավաքական պահանջատիրության մեջ, փորձելու են հասնել այն մակարդակի, որ հայությունը, հայկական կողմը ուղղակիորեն ընդունել է այս կրոնը։ Չեմ զարմանա, որ նրանք այս քաղաքականությունը ավելի խորքային դարձնեն, որովհետև նրանց այսպես կոչված կրծեր եղբայրները առանց մի գրամ խղճի, խայթի եւ ամոթի այսօր հայտարարում են, որ իրենք ժամանակին քրիստոնյա են եղել եւ նոր մահմեդականություն են ընդունել, նկատուն եմ ադրբեջանցներին, որոնք իրենց համարվում են աղվանքի ժառանգներ, եւ եթե իրենց համար դա սովորական է պահի տակ հավատք փոխել, ապա կարծում եմ, որ իրենք պետք է լավ իմանան, որ հայերի համար հավատքը կարևորագույն տեղ ունի, եւ շատ դարեր շարունակ մենք նրա համար պայքարել ենք։ Իսկ շատ նաև մարդիկ կան, որոնք ուղղակիորեն հատկապես շեշտում են այստեղ այս հանգամանքը, մանուկ հասակից մահմեդականացվել են։ Պատահական չի, նույն Լիբանանում հայտնի այդ դպրոցը, որ դուք գիտեք, եւ Այնտուրայդայո, որտեղ մեծ թվով երեխաներ ուղղակի բռնի մահմեդականացվել էին։ Այս քաղաքականությունը պետք է նշեմ, որ Օսմանյան կայսրությունում նոր չէր ծագել, ժամանակին կատարվում էր, եւ այս հողի վրա նրանք նոր, այսպես ասած, սերունդ էին աճեցնում առանց հիշողության, առանց իր պատմական հիշողության, եւ բռնի դավանանք, պարտադրված դավանանքով հայ մանուկները հիմնական մաս են կազմել այս իսլամ ընդունած հայերի։ Իսկ մյուս մասն էլ, որ ըստ էության խառնածին ընտանիքների արդյունք եղավ, որտեղ մենք շատ լավ գիտենք պատմության օրինակներից, որ մեծ թվով երիտասարդ օրիորդներ, աղջիկներ բռնի տեղափոխվում էին
թուրքական թուրքերի քրդերի ընտանիքներ ամուսնացվում, պարտադրաբար իսլամ էին ընդունում եւ նրանց արդեն ժառանգները այսօր թուրքական հասարակության մաս են կազմում այս խառնածին ընտանիքների արդյունքում, այստեղ եւս էթնիկ հողի վրա բռնի ոչ միայն կրոնափոխելու խնդիր էր դրված, չմոռանանք նաեւ որ ՄԱԿ-ի կոնվենցիայի մեջ ընտանիքները տարանջատելու, միմյանցից տեղափոխելու, երեխաներին ծնողներից եւ այլ եւ այլ եւս ցեղասպանության կետ է, այսինքն այստեղ շաղախված, խառնված են նաև այս մի կետի մեջ իսլամադավանը և ընտանիքից զրկելու նոր ընտանիք կազմավորելու, այն էլ իր ազգային սովորույթներից դուրս ընտանիք կազմավորելու հանգամանքի մեջ։ Այս խնդիրը ևս շահկապվում է և կարծում եմ այստեղ ևս Թուրքիան պետք է լուրջ մտածի, որ ուղղակիորեն անիմաստ է և պետք է մի օր կանգ առնի և հասկանա, որ սկսել հասարակ ներողությունից իր բոլոր հետևանքներով պետք է մի օր դա անել։ Այսքանը թերևս։ Շնորհակալություն։ Գիտեք, իսլամացված հայերու այս երևույթը կարելի է ասել, որ նոր երևույթը չէ, որտեղ արաբական արշավանքներու ժամանակաշրջանին ևս այդպիսի երևույթը գոյություն ուներ։ Արդյոք կարելի է այս երկու արդիական երևույթին և հին երևույթին միջև զուգահեռներ գծել կամ նմանություններ տեսնել, թե ոչ անոնք կդրուկ իրարմե դարբեր բաներ են։ Ես նախասեմ, որ իսկապես քաղաքացիություն է, որը շարունակական բնույթ ունեցող քաղաքացիություն է։ Իմ կարծիքով սրանք իրարից կտրել չի կարելի, և հենց սկզբից արդեն ասվեց նաև մանկահավաքության քաղաքացիությունը Թուրքիայի Օսմանյան կիրառվող, ինչպես նաև շարունակությամբ արդեն բռնի պարտադրանքով, այսինքն իսլամացման քաղաքացիությունը, սրանք մեկը մեկի շարունակությունն էր, որի արդյունքում մենք տեսանք Արևմտյան Հայաստանը ամբողջովին հայաթափվեց քաղաքացիության, Թուրքիայի քաղաքացիության ցեղասպանության արդյունքում, և այդ ցեղասպանությունը ըստ էության շարունակական բնույթ գրեց Թուրքիայում։ Օրինակ, դա ոչ թե 1915 թվականից սկսվեց, այլ Թուրքիայի քաղաքացիության շարունակությունն էր, և հատկապես 1894-95 թվականի կոտորածներից, որը իսկապես ցեղասպանության կարելի է սկիզբը համարել, մինչ այդ նույնպես թուրքերը իրականացրել են ջարդեր մասսայական բնույթից, դրանց կոնկրետ էլ ավելի շարունակական բնույթ գրեց 1894-95 թվականին, 1915 թվականի հայոց մեծ եղեռների շեն օրին և ապա Քեմալական Թուրքիայի քաղաքացիության արդյունքում 1918-22 թվականները, որոնց արդյունքում դադարվեց մեր պատմական հայրենիքը, Արևմտյան Հայաստանը հզոր ամբողջական, այսինքն այդ կերպ ասած հայաթափվեց ամբողջ տարածքը, այդ դա ուղղակի շարունակությունն է Թուրքիայի քաղաքացիության, և այսօր Թուրքիան նորից են պեկնում, որտեգրել է ժխտողական կեցվածք, մոռանալով, որ մի օր կգա հատուցման ժամը անշուշտ։ Ես սա շեշտադրումով եմ ասում, որտեվ բավական է, ինչ մենք պատմական փաստերով, երևույթներով այս հիմնավորումը տվել ենք, և ակնհայտ փաստ է, օտար աղբյուրներով փաստված այս կարևոր հանգամանքը անգլիական, ամերիկյան, գերմանական և այլ օտարալեզու աղբյուրներով ցեղասպանության փաստերը վաղուց ակնհայտ են։ Այսօր իմ կարծիքով պետք է ուղղակի պահանջատիրության խնդիր բարձրացնել որոշակի հիմքի վրա, և իհարկե իրավաբանական հիմնավորումով, դրա համար մեզ իրավաբան իսկապես խոհում մասնագետներ, որոնք խիստ անհրաժեշտ են դատարաններում եվրոպական այս հարցադրումը միջազգային ատյաններում բարձրացնելու, և տնտեսական պահանջից բացի ինչու՞ չէ նաև հողային և այլ պահանջներ ներկայացնելու որոշակի պաշտպանելու մեր հայ դատը։ Այն կերպ ասած, հենց այս իսլամացած հայության հետ կապված նաև այս խնդիրները դրա անմիջական շարունակությունն է, դրա համար է Թուրքիան այսքան վայնասուն բարձրացնում, և իմանալով, լավքի գիտենալով, քաշ գիտենալով ՄԱԿ-ի կոնվենցիայի որոշումը, փորձում ցույց տալ, որ իսլամացած հայությունը ըստ էության բռնի իսլամացում չի եղել, որ դրանք ժամանակի ընթացքում են եղել, սա է դրա հիմնական քաղաքացիություն։ Շնորհակալություն։ Ես նախ կցանկանայի այն միտքը զարգացնել և հիմնավորել, որ հայ հասարակությունը և հայկական պետականությունները երբևիցե անհանդուրժողական վերաբերմունք չեն ունեցել ոչ մի հասարակության և ոչ մի պետության հանդեպ, և այսօր էլ
վաղապացույց մեր հանրապետությունում ապրող ազգային փոքրամասնությունների կարգավիճակը, ինչ վերաբերվում է արաբական արշավանքներին, միտքս սրա հետ կապակցելով զարգացնեմ, նախ նշելով, որ չմոռանանք, որ ըստ էության արաբական արշավանքներից սկսած հայկական իրականության մեջ մի նոր խնդիր բարձացավ. Եթե վերցնենք մեր ամբողջ պատմությունը իր ամբողջության մեջ, ապա կտեսնենք, որ Հայաստան պետությանը անընդհատ հարվածող բոլոր հակառակորդները հիմնականում խնդիր են ունեցել լուծելու մեր ինքնությունը շեղելու, աղտոտելու, կեղտոտելու, վերափոխելու հարցը, որպեսզի դրանով իսկ լուծեն նաև այդ տարածքների բնակչությունը իրենց ենթարկելու խնդիր։ Եթե պարսիկների պարագայում սա կրոնափոխության հիմնական քաղաքականություններ, պաշտոններում այլ մարդկանց նշանակելը և այլը, և այս ամենը ավարտվեց վախանած և վահանած պատերազմներով հայտնի ու հայտնի հետևանքներով, բայց այս պարագայում, եթե մի քիչ քրիստոնեության խնդիրը, այսպես ասենք, մեղմեր այն առումով, որ հետագայում հետ գալու և որոշակյուն արժեքները պահպանելու հնարավորությունը դեռ մնում էր, ապա այս պարագայում, մահմեդականության պարագայում արաբներից սկսված արդեն իսկ քայլերը, որոնք ոչ միայն սկսեցին նույն իսլամի պարտադրման խնդիրներից, ասեն, որ արաբները այս քաղաքականությունը հենց միանգամից չիրականացրեցին, նրանք ի սկզբանե ընդհանրապես իսլամացնելու խնդիր չդրեցին, նրանք հակառակը դիմեցին հայկական տարածքներում մանր փոքր արաբական իշխանություններ հաստատելու քաղաքականություն, ամիրայությունների քաղաքականության, և առաջին անգամ հայկական իրականության մեջ հայը սկսեց իր տարածքը լքել, բռնագաղթվել, շնորհիվ նրան, որ այդ տարածքը սկսեցին զբաղեցնել օտար մշակույթ կրող, այլ կրոն կրող մարդիկ, և մյուս կողմից սկսեցին պարտադրել սոցիալ-տնտեսական հարկային քաղաքականության ընդհանրապես մեթոդներով, այնուհետև նաև կրոնական հարկադրանքի միջոցով, որ այդ հասարակությանը ավելի ուժեղ հասարակությանը ինտեգրվելու համար դու պետք է գնաս այս քայլի, այլ թե կամ պետք է լքես քո երկիրը կամ զոհվես սեփական հայրենիքում, և սա այս քաղաքականությունը այն ավելի զարգացրեցին ու շատ ավելի, այսպես ասենք, չակերտավոր բարձր մակարդակի վրա դրեցին թուրքերը, որոնք ըստ էության հասկացան, որ արաբների քաղաքականությունը բավարար չէ Հայաստանը ընդհանրապես հայաթափելու համար, և դիմեցին խոշորագույն մի մեծ ոչերի ցեղասպանության, որի ամենաարյունոտ կետերից մեկը, այո, արյունոտ, որովհետև մարդու ոչ միայն ֆիզիկապես պետք է սպանել, այլ նաև հոգեպես սպանելու խնդիր ներդրված, հայտնի թանգարանում պետք է մեկ հայ մնա գաղափարը, իրոք այստեղ այդ տարբերակով ուղի և ոչ ուղակի տարբերակով է նշվում, և ըստ էության թուրքերը արաբական քաղաքականությունը զարգացրեցին մեր երկրում, հասցնելով իր փորձելով հասնել իրենց վերջակետին, ընդհանրապես հայաթափելու հայկական տարածքները, ընդհանրապես կրոնափոխելու հայերին, և վառ օրինակ, ընդհանրապես ոչ միայն հայերին, Անդրկովկասի և Կովկասի տարածաշրջանը արաբական արշավանքներից սկսած և հետագայում թուրքական գերիշխանության ժամանակահատվածում, նաև պարսկական գերիշխանության ժամանակահատվածում անընդհատ ենթարկվել է մահմեդականացման քաղաքականության, վառ օրինակը ներկայիս Վրաստանն է, որտեղ առանձին, այսպես ասենք, շերտեր կան, որոնք մահմեդական են, և նույն քաղաքականությունը Հայաստանում էր փորձ կատարվում արվել, որպեսզի սրանք խառնածին այս իրավիճակի մեջ ընդհանուր ինքնության խնդիր լուծեն, և հայկական ինքնության մեջ, որտեղ պարտադիր կետերից մեկը կրոնական հարցներ, 301 թվականով մեր գաղափարախոսության հիմնակետը դրվեց մեր քրիստոնեության, մեր գրերով մենք ըստ էության ամրագրեցինք այդ կրոնը պահելու խնդիրը, հասկանում եք, և արդյունքում ինչ ստացանք, ստացանք այն, որ մեզ պարտադրվեց մի կրոն, որտեղ գիրը արդեն արաբատար էր և հետագայում ոսմաներեն լեզվով, այսինքն այստեղ նշանակում է, որ ոչ միայն կրոնը, այլ նաև գրավոր մշակույթը մեր, ազգային մշակույթն էր խեղաթյուրվելու և ընդհանրապես փոփոխվելու ու ձուլվելու,
Այսինքն եթե խորքի մեջ մենք հետազոտում ենք կորոնափոխության, բռնի կորոնափոխության խնդիրը, ապա մենք տեսնում ենք, որ կորոնափոխության խնդիրը ըստ էության մինչև վերջ պետք է տաներ հայի հակահայ դառնալու խնդիրը։ Եվ այդ հակահայ դառնալու քաղաքականության մեջ թուրքերը պատկերացնում էին ստեղծել իրենցը սեփականը, ընդհանուր էթնոսը թուրք անվան տան։ Եվ պատահական չէ, եւ զավեշտի հասնող իրավիճակը, երբ ներկայիս Թուրքիայի տարածքում անկախ ամեն ինչից բոլորը թուրքեր են անվանում, իրենք էլ շատ լավ հասկանալով, շատ լավ գիտակցելով ինչքան փոքրամասնություններ ունեն իրենց տարածքում ապրող։ Սա հենց մեկ անգամ ևս վկայում է, որ նույնիսկ այն պարագայում, որ իրենք չկարողացան վերջնականապես հասնել բնաճնջելու իրենց քաղաքականությունը, այնուամենայնիվ իրենք օրենքի մակարդակով փորձում են ցուցաբերել մոտ թուրքերից բացի ուրիշ ազգություն չի ապրում։ Այսքան դերևս։ Ռոս աս իսլամացված հայերու երևույթով հետաքրական հարցադրումն էլ մեջտեղ գուկա։ Ով է հայը այդ հարցումին բարձրանը, արդյոք Պողոջյանն պիտի ընդարգվի, ընդարգվի, թե ոչ ըստ էության նույնը կմնա։ Հայի ուղղակի անվանումը, իբրև անվանում, այսինքն հայ կոչման, պետք է ընդհանուր ձևակերպման մեջ ըստ էության ոչ միայն իր պատմական հայրենիքում ապրելու, սեփական հայրենիքում հարարելու գաղափարն է, այլ նաև ինքնության նաև գաղափարը, սեփական ինքնությունը զգալու և նաև առաջնորդելու իր ծագման, նաև արմատներին հասնելու այս կարևորությունը իհարկե կանգնան մեջ անպայման, որը անշուշտ դրացում է նշանակում, բայց էության մեջ հայի անվանա, կարելի ասել, անվան փոփոխության կամ ընդհանուր էության ինքնության հասկանությունը, սեփական ինքնությունը ճանաչելու և հասնելու գաղափարն է, որը համփոփում է իր էության մեջ հային իբրև այդպիսին։ Մենք ժամանակի ընթացքում գիտենք, որ թուրքերի նպատակը նաև հայի մեջ զոհի կերպար ձևավորելն էր, հոգեբանական առումով, որ նա այսպես իր ինքնությունը կորցնի և կարողանա դրանով կոտրել այն հայտնի այդ հոգեբանական քիչ առաջ որ ասվեց պարոն Վահասյանի կողմից այդ կորուստը հենց հոգեբանական բացական ազդեցություն ունենա նաև մարդու ձևավորման վրա, ինչալոց ցեղասպանության հանգամանքը ոչ միայն հայրենիքից հայրենազրկելու գաղափարն էր ըստ էության, այլ նաև և հոգեբան խորման և նաև մարդկանց սեպական անձի և նաև ինքնության դրսևորման կորստի նպատակը Թուրքիայի կողմից և իբրև հայի ոչացնելու գաղափարը լայն առումով։ Սա այս բնութագրման մեջ պետք է հասկանալ, որին դրան կարելի ասել որոշ շապով հասան, հայրենազրկելով մեր հայրենիքը պաստորին ցեղասպանության ենթարկելով հայությանը։ Սակայն այն, որ հայ այսօր կա և իր սեփական հայրենիքում արարում ստեղծում է, ստեղծել է անկախ պետություն, որը մեր հզորության գրավականն է և վաղվա մեր լավագույն ապագան, դա բնական է, որ շարժի ցանկացած երկրի ուրեմն ուղղակի նախանձ, որը փորձում է այս տարածքը նաև յուրացնել, համարել իրենը։ Կոնկրետ դրա բացույցը մեր չագերտավոր հարևանների, ադրբեջանցիների ամեն կերպ Երևանը իրենցը համարելու, հայոց հայրենիքը յուրացնելու, կեղծ ուղղակի կարելի ասել արեստացին նոր գաղափարների հնչեցումը, որը կատարվում է պետական բարձր մակարդակով նրանց հայրերի նախագահի մյուսների միջոցով, մոռանալով, որ մեր հայրենիքը բռնազավթվել է նրանց կողմից, ոչ միայն իրենց եղբայր թուրքերի, այլ նաև հենց իրենց կողմից, հանձինս Նախճևանի և մյուս տարածքների և նաև մյուս հարևանների դժբախտաբար և տարածքներ այդքան հարցի լուծման համար խիստ կարևոր նշանակություն ունեցող, մինչև վերջ այդ խնդիրը լուծելու պատրաստ հայության դաստիարակելու հարց, որը անշուշտ կարևոր նշանակություն
ուղղություն ունի։ Պատահական չի, նրանք այն տարիներին, երբ հանրապետության նախագահ մի արդարություն էր արել Արարատ լեռան հետ կապված, մեծ աղմուկ բարձրացրին և փորձեցին այլ հարթություն տեղափոխել, և բայց մենք այսօր փաստորեն չենք կարողանում նրանց բայնասունը կանգնացնել, նույնիսկ այսօրվա պայմաններում, երբ ամեն ինչ կարողանում են ասել, վայրը հաչել, այսպես կոչված, մեր հայության նաև ոչ միայն սեփական տարածքի, մեր հայրենիքի, այլ ընդհանուր կարելի ասել մեր մշակույթի ստեղծած քաղաքակրթության մասին, որը անշուշտ արդեն ապացուցված աշխարհում մեկ քաղաքակրթության բնորան Հայաստանի պատմական ժառանգության առումով։ Ամեն ինչ կարծես սևացնելու և յուրացնելու այս քաղաքականությունը Թուրքիայում նոր չի։ Միայն մի փաստ ես բերեմ դա ապացուցելու համար, որ նրանք հիշատակում են, թե մենք գիտենք, որ հատկապես 1920-ական թվականից հետո քեմալական շարժումից և քեմալի կողմից կազմակերպած մասական ջարդերից հետո սկսվեց մշակութային ժառանգության նաև ոչացում։ 2500-ից ավելի հայկան եկեղեցիներից արդեն 23 թվականի Լոզանի կոնֆերանսի նախորդակին որած հաշվարկումներով մնացել էր 900-ը, որից 400-ը գրեթե կիսականդ վիճակում էր, մյուսն էլ արդեն նորից վնասված պայմաններում պահպանված, իսկ արդեն վերջին հաշվարկումներում ընդամենը հայկան այդ եկեղեցիներից մնացել էին թվով մինչև 65-68-ը, որոնք էլ վերականգնման արդեն հնարավորություններ էլ չունեին։ Իսկ Թուրքիան որոշ հայկական եկեղեցիներ այսօր վերականգնելով, ընդ որում ոչ հայկան, այլ քրիստոնյա անվանումով հիմնադրվում է բյուզանդական և այլն, փորձում է ցույց տալ, թե իբրև մշակութային ժառանգությունը հաշվի առնում, ՅՈՒՆԵՍԿՕ-ի մյուս այլ հանգամանքների ճնշման տակ, մոռանալով մի կարևոր հանգամանք, որ ինքնության, այսպես թեկուզ իսլամադավան հայության ես վերածնունդի գաղափարը, նրանց արդեն ինքնության հասկանալու գաղափարը վաղ թե ուշ կարող է ինչ-որ տեղ հարց փոխել, ուստի դրանից վախենալով շատ դեպքում փորձում են քաղաքականության մեջ այլ ուղղությամբ տանել և փորձել ապացուցել, որ նրանք ոչ թե բռնի իսլամացված հայությունն է դավանափոխարված, այլ կամովի հարված, սա նրանց ուղղակի քաղաքականությունն է, որը բնական է չի կարող արդյունք տալ, բայց թուրքական պատմագրությունը այսօր հիմնական շեշտադրումը, ինչպես ասվեց, արդեն հենց այս ուղղության ընթանում։ Բարոն Հովանեսյան, ինչ է ձեր կարծիքը, արդյոք այսօրվա կրոնապոխված հայերու հայտնաբերումը գնա ստել հայու ինքնության սահմանումի վրա։ Նախ նշեմ, որ հայ մարդու ինքնության սահմանումը բավականին մի կողմից բարդ և մի կողմից նաև պարս երևույթ է, որովհետև անկախ նրանից, որ ժամանակի ընթացքում հայը իր կենսագործնության ընթացքում նաև փոխեց իր սովորույթներից շատ-շատ բաժիններ, մշակութային խնդիրներ և այլը, որոշակի են ինտեգրվեց այս կամ այն հասարակությանը, որտեղ ինքը ապրում է, այնուամենայնիվ կա մի կարևոր հանգամանք, որ հային հայ է պահպանում, դա սեփական ազգային էթնիկ ծագումը գիտակցելու խնդիր է, որ ինքը հայ է։ Սա մեծագույն մի արժեք է, որը մղում է հայ մարդուն արարելու, ստեղծագործելու այս անվանը գիծ տարբեր մեծ արժեքների համար, ինչպես հայրենի հողն է, հայրենիքը առհասարակ, պետությունը, ինչպես հարազատ ընտանիքն է, որտեղ նա փորձում է այդ անունը ևս պահել սերնդեսերուն փոխանցելով, ինչու՞ չեն նաև արդեն կրոնական խնդիրները, որոնք ի հայտ էին գալիս դավանափոխությունների հարցում, երբ մենք միջնադարում տեսնում ենք, որ առհասարակ հայ է անվանվում միայն նա, ով հետևում է առաքելական եկեղեցու կրոնին և ցանկացած մեկը, որ կրոնափոխ է լինում ըստ էության, դա արդեն հայ չէ,
այսօր մենք արդեն այլ տենդենց ենք տեսնում եւ բազմաթիվ օրինակներ կան, որ իմ ասած առաջի տարբերակի մեջ, երբ հայ էթնիկ միավորը գիտակցող մարդը, որ ինքը հետնում իր էթնիկ ծագումով հայ է, հայրենիքի համար եւ հանուն հայրենիքի իր կենտրոնի, հա, այսպես ասենք, իր բնորանի համար պատրաստ է ամեն ինչ, այսօր վառ օրինակներ կան, որ նման հայեր եւս կան, որոնք անկախ նրանից առաքելական են, թե այլ օրինական պատկանելության, փորձում են հասնել, օգնել իրենց հայրենիքին, փորձում են պահպանել հայրենիքի մեջ հայկական ոգին, բայց մյուս կողմից պետք է նշեմ, որ իսլամացած հայերի մեջ այսօր լրջագույն խնդիր կա հայ հասարակության, ազգային սովորույթների վերականգնման հարցը։ Մենք խոսեցինք Մելքոնյանից աշխատություններից, ես կցանկանի ուղղակի մեջբերում անել նրա աշխատանքներից մեկից, որտեղ Մելքոնյանը փորձում է ցույց տալ, որ ըստ էության իսլամադավան հայերի երկու ձև կա, առաջի ձևը դա այն հայությունն է, որը բռնի մահմեդականացվելով փորձել է մինչ այժմ պահել իր ազգային սովորույթները գոնե և ծածուկ փորձ է կատարում պահպանելով այդ սովորույթները, սերնդե սերունդ փոխանցել դրան։ Այսպիսի հայերի միանշանակ դարձի բերելը շատ լուրջ պրոբլեմ չի լինելու համապատասխան պայմանների ստեղծման հարցում, իսկ համապատասխան պայմանների ստեղծումը դա միանշանակ մեր մշակութային արժեքների կարգավիճակը Թուրքիայի տարածքում վերականգնելու։ Եվ երկրորդ, հայկական հայ մահմեդականացված տարի տեսակը, բռնի մահմեդականացված տարի տեսակը կցանկանային նորից ընդգծել, որ խառնածին ամուսնությունների միջոցով արդեն ինտեգրվել այդ հասարակությունների մեջ, այս տիպի հայերին, որոնք հիշում են, որ ես տատը պապա հայ է և վերջում խոստովանում, որ այո, իրենց մեջ կա հայկական արյուն, այնուամենայնիվ նրանք միանգամից չեն ասում, որ իրենք լիարժեք հայ են, որ չեն կարող շատերը ասել, որովհետև արդեն կիսով չափ կամ մեծագույն մասով որոշակել են, կամ թրքացել են, կամ քրդացել են։ Այսպիսի հայերից գուցե եւ մենք այլևս չունենանք հնարավորություն վերադարձնելու կամ ունենանք մասնակի։ Խնդիրը նորից եմ կրկնում, նրանում է, որ ամեն ինչ կախված է տվյալ շրջապատի իրավիճակի պայմաններից։ Եթե հիշեցնեմ իմ միտքը, եթե այսօր մենք ակնհայտորեն տեսնում ենք, որ թուրք պաշտոնյան մեկ այլ պաշտոնյայի կամ մեկ այլ հասարակական գործչի որպես վիրավորանք սպառնալիքի տեսքով հնչեցնում է, որ սրա մեջ հայի արյուն կա, այսինքն անուղղակիորեն կարծեք, թե կոչ անելով, որ նա հակա թուրք է կամ նա մեր թշնամին է, նշանակում է, որ արդեն իսկ չկան որևէ երաշխիք տվող պայմաններ, որ իսլամադավան չակերտներում պարտադրված հայերը կարող են վերադառնալ իրենց ակունքներին այս պայմանները։ Այսրա մասին առաջերդին մենք պետք է բարձրաձայնենք, մենք պետք է եվրոպաներին և այն, այսպես ասենք, բևեռներին ու ուժերին հիշեցնենք, որ եթե մենք որդեգրում ենք ընդհանուր համամարտկային արժեքներ, ընդհանուր գաղափարներ, ապա պետք է հիշենք, որ այդ ընդհանուր գաղափարները բոլորի համար են, և եթե մարդը ունի խղճի արտահայտվելու, կրոն պաշտելու իրավունք, ապա այդ մարդում պետք չէ դարձնել մատի փաթաթան թշնամի և հասկացնել, որ եթե էջի մյուս երեսը չընդունես, դու ուղղակի չես գոյություն չես ունենա։ Այսքան։ Շնորհակալություն։ Բարի եկեք, Աստղ Գորատեփի, շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։